Բարի բոլորին, դուք գտնում եք Ինգավիսուն Ինշորակի մրցի Ինգավիսուն Ինգալիկում, ձերդ ես եմ Ժորան Ժողջյան ու Ժողջյան էսօր մենք խաղում ենք Սամապոելի խաղում ենք Արարատ RP-ում, մաս 3-րդ, այսինքն այսօր կլանենք մեր 3-րդ քոեստը, ուգնում ենք հայրենիք, ու հետ մենք այսօր անցնա զենքի զավոտ, ու հետ մենք ոշան զենք սարկելու։ Ուրեմն, ստե գրած է, իմ ընկերը, որը աշխատում է Խնձորի այգում, այսինքն մենք անցած գնացինք Խնձոր մնձոր ենք աճեցնում բան, ընդել ասում է, ով աշխատում է Խնձորի այգում, գեզնից գոհեր, մեր երկրին հարկավոր են զենքի գործարանում աշխատողներ, գնա այնտեղ և օգնիր հայրենիքին, նաև այնտեղ շատ լավ են վարձատրում, առաջադրեմ, գնացեք զենքի գործարան և հավաքեք 15-ից զենք, պարգևավճար, ոչմ, 2500 պլյուս նրա տեքստի, progress, see, okay, ոչմ, գնացինք կարմիր կետի մոտ, մենինքը զավոտ, որը մոմենտ ասի լվե ենք արա, լավ ինմա, ստե մի կիշ կախրտելա պացես, բան, ինչ բան արեց, ասի լվե ենք, okay, լավ, գնացինք զենքի գողացարան, մենինքը զավոտ, ու ներկապային Ժորջան են, վիզիոն ավարտելուց հետո ես չեմ աշխատել, ու աշխատել ենք հենց 3550, անցած սերիայում ինչ կան փոխկցրին, դեռ կան մնացել է, լինի ժողովրդի ես սկսել գնացել եմ աշխատելու, նո արշավը ճիշտ ասեմ կարմի, ոքի ալարեն էլ ստեղ արցել, դա չէ կարմի կաշխատել, okay, լավ, ենց են կանում, որը մտանք ստեղ պանիաստես ունեց ենք երմեն, արա, ստեղ միատ, այնի պեջալ մի խոտ կարես, կս մենք մի անգամ էլի ենք նոտ էստը ժերով, այսը լավ, դեկան կարստեղ է, այստուս, սյո, նայք ավտոբուզը, այս որտ է այդում, զենքի տոլի նավթի հանք, լավ, օքե, լավ, օքե, օքե, բայց մանցով զենքի գործան եք լած, եթե ասելի ճիշտ կարտել է, լավ, ինք ենք ետում զենքի գործան եք աշտող, Ես շատ փոքր եմ, ես ասում եմ, 2550 Այս գումարը արդեն շատ եթե հիշեք, մենք ես երկրորդ երկնասերին արդեն ունենք 12-20000 Այս չգիտենք այստեղ, ոնց որ ավելի քիչն է, էլի Բայց օրինակ այստեղ ես երկրորդ քուրսը 500-ն ավելի շատ է, բայց ուրա գոնել ես մի քիչ բարձր տա, էլի գոնե 500-ն բարձր տա Ոշմ, լավ Ելանք, եկանք այստեղ Դա Եկան կամ դերցավան, որոշում, 25, ինգակ են, ինգեպը մետ հազան ընդունվային գործ, ինգեպ նորմալ, ինգեպ այդ դուք պատրասում եք սկսել աշխատանքը զենքի գործ անում, մեկ արկը խավակելու համար դուք կստանաք 90 այորը սարալ, մեկ արկը խավակելու համար ձեզ մոտավոր հարկավոր է 25 վարկյան, այս Նաև որը սարվիսը չեն անում առան, 90 դրամ, ոսկի ասենք, լավ էլի ասենք, լավ ապայ, օքեի, օքեի, բայց որ չիշտ ասեմ ժորդ, ես իրենցը չիմաց ավերջ, ես Արարատ RP-ում սերվեր նա, եթե դուք գիտեք, կարնակ օգնեք, բոնք կլինի, ուս մենք էլ իտնենք ում սեղան պիտի ասի առան, սերվեր նա, ոշում, լավ, 90, օքեի, դա, էսի այսինցն կանան, Կումայրի մեջ է ժորդ, շուտ ավեսար մի հատիցը դուսկը կա, ու ակի դենենցավար միտ չունեմ, բայց ուզմեմ ես վերջի ես կամնի որեմ կտարմացնեմ Կումայրի մեջ է դիձրանում, լինես չվրասունք ես Կումայրի ատնին ետարացվելան Ես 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 տղաբավիտ եմ, լավ հաշան եմ, գրեք, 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 հաշ, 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 սյո, դա, հեսի տանանք այս վեղտրին, կանի ատենք տարը ժորդ, ոնցը շորս տոլին է չէ, իրեք, տարլավ իմ ավես չեն կանում է, ոկեի, դա, ոտանք այս վերցինք, Մենք է ժողորջան ասեմ, մեզ սերիայի տակ եկեք հավակենք 20 լայք, շորդ, ուղեք 20 լայք, հավակում ենք 20 լայք ու մի անգամիս դուրսակալի սրա երորդ մասը, դուք որ հավակիք ընդե 15 լայք, ամեն վիզիոյի ընտասկում, սենց ամեն ես սերիաների ընտասկում 5-5 Հակշտո այս սերիայի դակավապ մեկ 20 լայք ու դուսագալի մեր երորդ մասը, այդում ենք
Այս այս իրոր պծանք, էթան կվերցնենք, երորդը ոյլի վերջում իրոնց մանրամասն կխոսանք, որոշում, լավ, եկան կարիս տեկ, հաշ, են, իկրեկ, են, իկրեկ, իկրեկ, հաշ, իկրեկ, են, իկրեկ, սյո, կնացնենք, տարանք ու այսը ստեղտենք, սյո, իսի սենց, մենք ստեղ հելիվար առաջի լեվել ենք, ու մենք ժամացից ինչ ունենք, չէ, հա, լավ, հելա, մի բարդյան ժորով, MM կանան, 2-6, հա, ասուր են մեր վիդյոյի նկարելուց հետո թաման մի ժամը չեն կաղաց ես սերվերի մեջ, ուտենց են ստացվում էլի, չնաց հարմարը չէ լինում, մենցավոր ես կումայի մեջ պարապիշիքների էր եմ խաղում խարը, այդ էլի ասենք պարապիշի կարածանատաղայաբանը, Հաղաքշ այդ վիզյույի մտքի մար, կոնան մի երկրիքոր պետք է էլի, բա կծենք պրնենք, մենք ինչ արժի նկարել, բան էլի որշում։ Այս միջև դս մի շապատ, երկու շապատ ընթացքում, լավ, կաղրը պատրի տրակի մի ամսպան ընթացքում, արդեն կումայինին մե� Հավասա վիծեն էր կսկտան, համ առառատի մեջ, համ կոմայրինի մեջ, էտ է ռոշում, առառ, չէ, առառատ ռոյլ պլեի, ռոշում, օքեի, տարանք, լավ, դերինք ավտոմատը, այս ավտոմատ, այն հաշ, այն հաշ, իպրեք հաշ, այն հաշ, հաշ, իպրեք, սյո Ահա, ես է տանում ենք, ստեղ ունենք օգշի 720 ու քանի ատենք տարե, ուր, օքեի, բան չմնա, շով, Նու, երկու հատ, մնաց մեզի 7 հատ բան, էլ է որշում, կարելի ասել արդեն կեսի չրադը արինք, ունենց որ, միզի մնաց 7 հատ տանել բերիդում ար, ուկրեք, հաշ, հաշ, ուկրեք, են, հաշ, հաշ, են, հաշ, են, սյո, տակ, ինսի այս մեզ, բերում ենք, տնում ենք, ինչ զինամթերք, զինամթերք պահեսուտ, ինգը պա, երևի պահեսնում, լա ոշում ինդեղ զինամթերք պահեսնում, սխալա գրաց, ինդե գրացը զինամթերք պահեսուտ եմ, ոկեի, դա, լբերեք ստեղ ոսկե անենք, կնի պահապրություն չկա, բայց լբերեք ասենք ստեղ Ես ուտերանք ստեղ, նյավոր ավշի գզգով արդեն մոտներս, լավ ապոնումի հասար անենք ստուց, հաստոն է նիման այդ ժով, ստուց ստացվում այն ձև, որ ասենք կումայրի մեջ, ամենա եկամտաբեր գործը ես երկու կուեստների մեջ, այդ ունց էին ասում առախ, խնձորի այգին էլի ոշում, վերմեն, ոշում վերման էլի, ոշում զավոտը ավելի ձերմը դրավորշում ամստա, լավելը, այսի այս ենս, գնացինք, գնացինք, տակ, հաշ, են, հաշ, են, հաշ, հաշ, են, են, իկրեկ, սյո, հատև պեսիս Ապշի զավոտ մեջ 45 FPS-ը նենց վատ չէ էլի, ես պրոզանամ շորդ կարամ միատ ծրագիր կաշեմ, հատուկ մոտ պակ կաշեմ, ոշում ծրագիր FPS տա ինք ընձի գոշան, վիզիոն նկարգիր չկախատի շատ FPS տա, ուակի առանց մոդերի խաղալը բերսան տանետակրքիրա, սենց հետաքրքրությունը կորմա էլի, կարտ էս, անիմացիոն էր, շատ մնացնց ծում, բան, հինչև այս տեմի մի ամիս էր կամիս նենացնեն, որ ես մոդելի բիջինջ են կարպեն, նու կոնքրդ էս սնով մոդելի, ոշմ ծունը, ստեղ Ես մտաց մի ասենք ստեղ դուր բան, ձուն չի գա, դուսը կգա, ինը պարաստուր են ստեղ եկավարաբար չի,
լավ է, լավերեք ես էլ տանենք, բայց իմանանք սենց է սկզբից սենց կանենք առաս, սենց խաղալ այդա կշկիր ախա լավ, առաշ, առաշ, սյո մինչև եսա մինչև եկով ամսվա սկզբները ժողտ, կոնքն է արդեն ֆորմը տարած կրնեմ ու կսկսեմ արդեն տարբեր ուրիշ խաղերը խաղալ, ասենք օրինակ Far Cry-նա, Minecraft-նա, լիկա իրա կշկիր կոնք խաղեր ոչ բացի սանկից էլի, ազար երեկավիսում դե սանկը վերջնի կա, գիտեք այնտեղ ասենք Far Cry-ա բան անեշի, որ ասենք սանկը ջնջելու եմ, կամ սանկի ակտիվը կգցեմ, բան այս սանկը մենք սկսել ենք խաղալ 4 տարի, սանկ խաղավ առաջ գնացինք, առաջ սանկը կյանքում մեր մոտից ասենք ոչ գնորացվի, ոչ է ջնջելու իրեքից վեց ու դուզեց էլ է որշան հիմա մեզի մնումա վերցնենք եսի երկրորդ քվեստը կատարված է նայք ես էր կատար արդեն արել ենք շոր հիմա մնումա երորդը ոգ ինչ բանվորիցում դետարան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 
վստահանան թե դուր կգա։ Առաջադրանք գնացեք նավթի գործարան, տեղափոխեք 10 տակառ նավթ։ Պարգևավճար 3000 դրամ պլյուս 2 XP, բացի դզեցեցի։ Առաջադրանքը սկսելու համար սեղմեք սկսել։ Հա, առաջադրանքը սկսելու համար սեղմեք սկսել, էլի լավն է։ Ոշմ Ժորջան, այս 3-րդ քուեսթն է վերցրինք, հիմա եկեք այս վիդեոյի տակը լավագույն Ժորջան 20 լայք, որպեսզի դուրս գա մեր 3-րդ մասը, այսինքն հետանք ու անենք, ոնց էր է, բանավորությունն էլ է տղամարդու համար, դաշտո հետանք նավթյանք ու սկսենք գրուշչիկի գործը, մի խոսքով Ժորջան 20 լայք հետո արդեն դուրս գա մեր 3-րդ մասը, կհանդիպենք մեր հաջորդ վիդեոների ընթացքում, ինչքան շատ հավաքեք, ինչքան շուտ հավաքեք 20 լայք, այդքան ավելի շուտ վիդեոն դուրս գա, հաջողություն, ցտեսություն։